Ճանապարհատրանսպորտային 710 պատահար, 40 զոհ, 874 վիրավոր։ Սա Երևանի փողոցներում տեղի ունեցածի անցած 8 ամսվա պատկերն է։ Մահվան ելքով 7 պատահարը վերջին 2 ամսում է։ Զոհերի թիվը հենց այդքանով է ավելի, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատած։ Պատահարներն ավելացել են 117-ով, վիրավորների թիվը 115-ով։ Այդուհանդերձ, ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի հրամանատարը մահվան ելքով վթարների թվի նվազումը հնարավոր է համարում։ Միտում ենք տեսնում եւ շատ մեծ հնարավորություն ունենք, որ 9 ամիսների ամփոփումը կատարելուց հետո Երևան քաղաքում նվազում կնկատվի։ Այս տարվա առաջին 7 ամսում մայրաքաղաքի փողոցները ծանրաբեռնվել են ևս 17,000 ավտոմեքենայով։ Պատահարների մի մասն էլ հենց այդ աճով է պայմանավորված։ Ներմուծվող մեքենաների մոտ 80% հզոր շարժիչով են, ինչն ավելի է մեծացնում վթարների հավանականությունը։ Արշակյանը վստահ է, որ եթե չլինեին արագաչափները, դեպքերն ավելի շատ կլինեին։ Մինչև մեր վարորդները ինքները չգիտակցեն, որ այս ամենի միակ ելքը ինքներս կարգ ու կանոն ստեղծել են, եւ մի փոքր երթևեկության կուլտուրան բարձրանալ, մենք չենք ունենալու որևիցե նորմալ արդյունք։ 2013-ի ամռան երթևեկությունը տարբերվում է նախորդ ամառներից։ Պատճառը ասֆալտապատումն է ու ճանապարհների նորոգումը։ Մի շարք պողոտաներ եւ փողոցներ շարունակում են ծանրաբեռնված մնալ։ Դա Արշակունյաց պողոտանը, դա Իսակովի պողոտան է, դա Տերյան փողոցը Սարալանջից, որը միանում է դեպի Գորյունի փողոցում։ Փողոցները ծանրաբեռնված են հատկապես առավոտյան 8-ից 10-ը, օրվա երկրորդ կեսին ու երեկոյան 6-ից 8-ը, բայց այսպես միայն Երևանում չէ։ Այդ ժամերին փողոցները ծանրաբեռնված են շատ քաղաքներում։ Ասֆալտապատման ավարտով փողոցները փոքրինչ կթեթևանան, ոստիկանության աշխատանքը նույնպես։ Թերեզա Կադայեվչյան, Վահե Եղիազարյան, ժամընդրատվական։